Սիրելի ժողովուրդ, Հայաստանի քաղաքացիներ, եւ Սպյուրքի մեր հայրենակիցներ, ես Արին Կարապետն եմ, Շվեդիայի պարլամենտի պատգամավորը եւ Հայ-Շվեդական Բարեկամական Խմբի նախականը։ Ապրիլ 24-ին պլանավորել ենք, որ գայինք Երևան, ոգեկոչելու հայոց թերասպանության անմեղ զոհերի հիշատակը։ Թույլ տվեք անգլերեն շարունակեմ։ Յուրաքանչյուր հայի առաքելությունն է փրկել, հիշեցնել եւ պահանջել արդարությունը։ Հենց հիմա Հայաստանը, ինչպես Շվեդիան եւ աշխարհի մնացած մասը, կորոնավիրուսի դեմ պայքարի մեջ են։ Ահա թե ինչու մենք չենք կարող այս տարի գալ Երևան ոգեկոչելու հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը, բայց թույլ տվեք հիշեցնել, որ Հայաստանը շատ ավելի դժվար մարտահրավերների միջով է անցել, քան կորոնավիրուսի դեմ պայքարը։ Մենք վերապրել ենք 20-րդ տարի առաջին ցեղասպանությունը։ 1.5 միլիոն հայեր դաժանորեն սպանվել են համակարգված ցեղասպանությամբ Թուրքիայի կառավարության կողմից Օսմանյան կայսրության ժամանակ, բայց թույլ տվեք մեզ բոլորիս հիշեցնել, որ մենք վերապրել ենք նաև խորհրդային միությունը։ Թույլ տվեք հիշեցնել, որ մենք վերապրել ենք 1988 թվականի երկրաշարժը։ Թույլ տվեք նաև հիշեցնել, որ մենք վերապրել ենք աղքատությունը մեր անկախությունից հետո։ Բայց թույլ տվեք նաև հիշեցնել, որ հայերը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Սփյուռքի հետ մեծ փոփոխություն են արել 2018 թվականին Հայաստանի Թավշյա հեղափոխության ընթացքում։ Ես կարող եմ ասել, որ ես նրանցից մեկն էի, որ Երևանում էի եւ մի մասն էի այդ ժողովրդավարական հեղափոխության։ Մենք կհաղթենք նաև կորոնավիրուսի դեմ պայքարում եւ հուսով եմ, որ շուտով կտեսնենք միմյանց Հայաստանում հաջորդ տարի կամ միգուցե ավելի վաղ։ Մենք միասին կհաղթենք այս պատերազմ։ Նույն բանը մենք կանենք։ Մենք մի օր կպահանջենք հարությունը Թուրքիայի կառավարությունից ճանաչելու հայոց ցեղասպանությունը։ Լավ պահեք դեզի, նորից կհանդիպենք։ Շնորհակալ եմ։